Գործընկերներ, թիվ 31 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը այսօր նիստ է հրավիրել, օրակարգում երկու հարց է։ Առաջի հարցը ցուցակից ինքնաբացարկ երկու հատ դիմում ունենք, երկրորդ հարցը ավագանու անդամի լիազորությունները դադարած ավագանու անդամի փոխարեն հերթական հաջորդ համարին մանդատ տրամադրելու մասին հարցն է։ Մեր նիստը ներկայ են ընտրատարածքային ընտրական հանձնաժողովից 6 անդամ, նիստը իրավազոր է, նիստը հայտարարում ենք բացված։ Առաջի հարցով քննարկում ենք, մենք այսօր դիմում ենք ստացել Հմայակ Հրաչ Խաչատրյանից, քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական ցուցակից ինքնաբացարկի դիմում ենք ստացել, օրենքի պահանջով, եթե դիմումը նոտարական վավերացված չի, ուրեմն դիմումատուն պետք է ներկա լինի նիստին, մեր նիստին Հմայակը ներկա է, կարելի է ձեր դիմումը պնդում եք, դուք կարող եք գնալ, օրենքի պահանջը մենք կատարել ենք։ Սպասեք մի պահ։ Ուրեմն, ասեմ, ուրեմն, թիվ 31 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի որոշում 26-19 նոյեմբերի 25 թվական։ Ուժը կորցրած ճանաչել քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական ցուցակում ընդգրկված ավագանու անդամի թեկնածու Հմայակ Հրաչի Խաչատրյանի գրանցումը։ Սույն որոշումը ուժի մեջ է մտնում հրապարակման պահից։ Սա մենք, առաջին որոշումը։ Երկրորդը, մենք, հարգելի գործընկերներ, քննարկում ենք գնել Խաչիկի Մանուկյանի կողմից դիմում է ստացվել նոտարական վավերացմամբ, գնել Խաչիկի Մանուկյանից, որը դուրս է գալիս կոմունիստական կուսակցության ընտրական ցուցակից։ Առարկություններ չկան, որտեղ դիմումը նոտարական վավերացումով է, իր ներկայությունը պարտադիր չէ, ասեմ, թիվ 25 ա որոշում, 19 նոյեմբերի 25 թվական, քաղաք Գյումրի։ Թիվ 31 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը որոշում է ուժը կորցրած ճանաչել Հայաստանի կոմունիստական կուսակցության ընտրական ցուցակում ընդգրկված ավագանու անդամի թեկնածու գնել Խաչիկի Մանուկյանի գրանցումը։ Հարգելի գործընկերներ, անցնում ենք մեր օրակարգի հաջորդ հարցին։ Ուրեմն հաջորդ հարցը Գյումրի համայնքի ավագանու անդամ ընտրված եւ լիազորությունները դադարած ավագանու անդամի մանդատը ընտրական ցուցակի հերթական հաջորդ թեկնածուին տալու մասին։ Ուրեմն մենք ստացել ենք 2025 թվականի նոյեմբերի 11-ի Գյումրի համայնքի ավագանու անդամ Նարեկ Լյովայի Միրզոյանի ավագանու անդամի լիազորությունները դադարելու մասին թիվ 19 արձանագրությունը, որը մեզ մոտ մուտքագրվել է նոյեմբերի 12-ին, այսօր մենք արձանագրում ենք, որ իր մանդատը կտրվի մեր քաղաքը դաշինքի ցուցակի հերթական հաջորդ թեկնածուին։ Ուրեմն թիվ 31 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը արձանագրում է. Գյումրի համայնքի ավագանու մեր քաղաքը կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակից ընտրված եւ լիազորությունները վաղաժամկետ դատարած ավագանու անդամի մանդատը տրվում է մեր քաղաքը կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակի հերթական հաջորդ թեկնածու Արտակ Սամուելի Հովսեփյանին։ Շնորհավորում եմ, չնայած ներկա չի, կարող է հեռուստատեսությամբ դիտել, շնորհավորում ենք, երբ որ ինքը ցանկություն ունեցավ, մենք իրեն կարող ենք մանդատի այդ պեջը իրեն տրամադրել, նկարն է, այն օրը չնայած մենք պայմանավորվեցինք խմբակցության քարտուղարը այստեղ էր, ասացինք, որ նկար բերեն, ոնց որ թե չեն բերել, երբ որ բերեցին, այդ ամեն ինչը կտրամադրվի, հարգելի գործընկերներ, խնդրում եմ ստորագրեք հարցը։ Վաղը այս արձանագրությունը, կից գրությունը կհանձնվի նաև համայնքի ղեկավարին, որ ինքը գիտենա ով է մանդատ ստացել, ով է համալրելու ավագանու կազմը։ Պարոն Ղազարյան, այլ դիմումներ ներկայացնողներ եղել են այս օրերի ընթացքում, որ հետո կարիք Ոչ, ոչ։ Այս պահի դրությամբ ինչքան որ դիմումներ եւ արձանագրություններ ուներ, թիվ 31 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը անդրադարձել է բոլորին։ Եթե հետագայում դիմումներ լինեն, լրացուցիչ օրակարգը, նիստ կհրավիրվի, օրակարգը կտեղադրվի Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում, ու մենք հերթականությամբ կանդրադառնանք այդ դիմումներին։ Այս պահի դրությամբ ուրիշ դիմումներ չկան, ինչ որ եղել է, մենք քննարկել ենք, որոշումները կայացրել ենք եւ մանդատի տրամադրման անցարգելությունը կազմվում է, մանդատը տրամադրվել է հաջորդ թեկնածուին։ Պարոն Ղազարյան, ճիշտ է, չեն ասում, չեն պատճառաբանում ինչի համար են հրաժարվում դուրս գալիս ցուցակից, այդուհանդերձ ԱԿՊ-ի ցուցակից դուրս եկած անձը որևէ պատճառաբանություն ներկայացրել է։ Ոչ, ոչ։ Ես նախորդ անգամ էլ անդրադարձա այդ հարցին, հիմա էլ եմ անդրադառնում, օրենքի պահանջ չկա պատճառաբանել, թե ինչ են ցուցակից դուրս գալիս, ինչ են մտնում։ Մարդը եթե ցանկություն ունի, կարող է բանավոր ասել, որ ես ինչ պատճառ ունեմ, առողջական խնդիր ունեմ, երկրից կբացակայեմ, բայց իրենց դիմումներում ոչ մի պատճառաբանություն չկա, մենք է առաջնորդվում ենք փաստաթղթերով, դրա համար, ասենք, հարցնել է էթիկական չի, մարդը կարող է չի ուզում ասել պատճառը, դրա համար մենք չենք։ Բերել եք նկար։ Հա, հա, բերել ենք։ Բերել եք։ Բերել եք, ձեն անենք, որ Նրանք պաշտոնական բաներ եք, հիմա մկրատով ես սկոչի սպիրակները կոտրել, ու մանդատի պլանկը ու մեկ էլ տները բեր։